Բարև ձեզ, պարոն Սամսոնյան, ձեզ երեկույթին դարձավ, որ հատուկ քնչական ծառայությունը մեղադրանքի առաջադրել սուտ մատնության համար, նախ կուզեի մեր հեռուստադիտողին նախապատմությունը ներկայացնեիք, ձեր որ հայտարարության այսպես շարունակությունն է դա, և նաև մեկ երկու նկատառում մինչ այս տեղի ունեցած քնչական դատավարական գործողությունների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Ամենաառաջինը դա վերաբերում է այսպես արդեն թեմավոր դարձած ԻԿՌ-ի գործին։ ՀԿՑ-ում գործ էին հարուցել իմ գրառման հիման վրա և ինձ հրավիրել էին որպես ՎԿԱ հարցակրմության։ Ես ՎԿԱ եմ որպես ՎԿԱ հարցակրմության ընթացքում տվել էի ցուցմունք, որտեղ որ հստակ դրված էր, հա, որ ես այս իմ գրածից ավել ոչինչ չունեմ ավելացնելու, որևէ ինֆորմացիա չեմ տիրապետում, որևէ աղբյուր չեմ բացահայտելու, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Բայց երբ որ արդեն պետք է ստորագրեի ցուցմունքը, որ դա դառնար ցուցմունք, երբ որ տակ դրում ես, որ ես գրված է իմ բարերով, ինչի համար ստորագրում եմ, որը որ ամբողջական ցուցմունքի տեսք ես տանում, այդտեղ հայտնաբերեցինք, որ ես ու իմ պաշտպանը, որ քննիչի կողմից խմբագրվել է իմ տված ցուցմունքը և խմբագրվել են կոնկրետ հատվածներ, որոնք ըստ էության ուղղակիորեն իմ ցուցմունքը դարձնում էին ոչ իմ ցուցմունքը, այլ օրինակ քննիչի ցուցմունքը։ Դա կեպաշտոնական կեղծիք էր տեղի ունեցել։ Ես դա ֆիքսել եմ, տակ գրել եմ հատուկ, որ այս ես անգամ դա այդ նկարը բան էի դրել էի համացանցում, որտեղ ես ցուցմունքից տակ գրել եմ, որ ցուցմունքը գրված չէ իմ ձեռքով, քննիչ Ստեփանյանը կեղծել է իմ ցուցմունքը, խմբագրել է իմ ցուցմունքը, ինչի իրավունքը չուներ, հետևաբար գրված չէ իմ ձեռքով, ինչի համար չեմ կարող ստորագրել։ Այսինքն այդ ցուցմունքը առողջ ինչ էր այդ պահից սկսած։ Նույն օրը, երբ որ ես լրատվամիջոցների հետ խոսելուց ներկայացրեցի, որ նման ձևով է եղել, նույն օրը ՀԿՑ-ն հայտարարություն է տարածել և գրել է, որ ես խուսափել եմ պատասխանել հարցերին, արել եմ քաղաքական հայտարարություններ և այլն, և այլն։ Այսինքն ըստ էության ՀԿՑ-ն իր այդ հայտարարությամբ ընդունել է, որ այդ ցուցմունքը, որը որ տրվել է, ըստ էության գոյություն չունի, չկա, իրենք համարել են իմ ասածները քաղաքական, չեն գրել եւ այլն, ինչի իրավունք իրենք պարզապես չունեն։ Ու մենք մտածեցինք, որ վերջ լավ, հիմա արդեն կհասկանան, որ սխալ տեղից են բռնել ու դուրս կգան այս գործից։ Բայց անցավ մի քանի օր, իդեպ դա դրան նախորդել էր մեզ բերմանի ընդարկելը։ Անցավ մի քանի օր, մի մոտավորապես 4-5 օր, եւ այդ 4-5 օր անց իմացանք, որ գործ են հարուցել սուտ մատնություն այդ հոդվածով, որն ըստ էության ենթադրում է ինչ, ենթադրում է հետևյալը, որ մարդը գրավոր ցուցմունք է տվել մի բանի մասին, ինչը իմացել է, որ այդպես չի, բայց ինքը գրավոր նման ցուցմունք է տվել, հանցագործության մասին հայտարարություն է արել։ Այսինքն այս հոդվածը ենթադրում է իրենից ցուցմունք, որը գրված է սխալ տվյալներով, և այն, որ այդ գրողն այդ պահին ցուցմունք իմացել է, որ դա սխալ է։ Դա ես մինչև հիմա պնդում եմ, որ իմ գրառումը 100%-անոց ճշմարտություն է եղել, Նիկոլ Փաշինյանը այո գնել են այդ գնով սև իկրա, սև խավիար, նրանք ճնշել են այդ ռեստորանատիրոջը $1000, այո, ու 3000 չի եղել, 2700 թե 800 է եղել, ես կլորացրել եի այդպես 3000 եղել, մի խոսքով, այսինքն այդ պրոցեսը ոչ միայն սուտ չի, այլև ես մինչև հիմա պնդում եմ, որ դա ճիշտ է, եւ ասեմ ձեզ, երբ որ ՀԿՑ-ն դադարի լինել քաղաքական դակող մարմին, դրանից հետո կլինի մարդ, որը ցուցմունք կտա, որ այո, իրենցից գնել են, հետո իրենց ճնշել են, հետո դրանից հետո եկել են ասել են, դե եկեք ձեզ էս X թիվը չգրենք, գրենք ավելի քիչ թիվ, բայց դուք որ ձեզ կանչեն հանկարծ հարցակրմության, կասեք, որ նման բան չի եղել։ Հա, մտածել էին, որ ես կարող այդ ռեստորանատիրոջ առնոտամ, եւ այլն, եւ այլն։ Այսինքն ըստ էության ՀԿՑ-ն ի սկզբանե այդ գործը հարուցելուց այդտեղ որևէ քաղաքական, որևէ իրավական հիմք չի ունեցել։ Բացի այդ, խախտվել են բոլոր դատավարական, այդ հա հարցակրմության ժամանակ քրեական դատարության օրենսգրքի գրեթե բոլոր կետերը։ Այսինքն ինձ հարցակրմելուց իրենք նախ հարցակրմություն չի եղել որպես այդպիսի, դա չի կարող ցուցմունք դիտարկվել իմ կողմից, հա, որովհետև ես գրել եմ, որ ընդ իմ ձեռքով չի գրված կեղծվածը քննիչի կողմից, ինչի համար չեմ կարող ստորագրել, հա, այսինքն ես ամեն ինչը
ամբողջությամբ կեղծ է, որ ես ցույց ունեմ հետո։ Երկրորդ, այդ ընթացքում նրանք այդտեղ կար մի քանի նյուանս, որոնք իմ փաստաբանները հստակ ֆիքսեցին եւ բողոքարկեցին, օրինակ այն, որ նրանք չեն հայտարարել նախորդ գործի նախաքննության ավարտը, որը ես չեմ իմացել որպես վկայացնող մարդ։ Նրանք նույն օրը հայտարարել են ավարտ, նույն օրը բարձրացել են քրեական գործ, ժամերի տարբերությամբ կամ ուղղակի ինչ-որ բանի թուղթը վերցրել այստեղից ընտրելիս։ Ինքը հստակ, այսպես ասած, ակնհայտ փաստեր առան, որ այս գործը ուղղակի քաղաքական հրահանգ է Նիկոլ Փաշինյանի կողմից ու անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից, ինչու, որովհետև սրան հաջորդել են ավելի հետաքրքիր գործեր, իր ընտանիքի մյուս անդամներին է փորձել Փաշինյանը օգտագործել այս գործը ավելի, այս գործին ավելի հնչեղություն տալու համար։ Եվ որևէ մեկի մտքով Հայաստանում ես կարծում եմ չի կարող անցնել, որ Հայաստանում կարող է լինել, չի կարող լինել մի քաղաքացի, որը մտածի, որ այս գործը քաղաքական բնույթ չունի։ Ինչու, որովհետև գիտեք ինչ, երբ որ դու ուզում ես պարզել արել է Խավիար վարչապետը, թե չի արել Խավիար, դու քրեական գործ չես հարուցում այդ Խավիարը գնելու փաստից հետո տեղի ունեցող իրադարձությունների վրա։ Ինչքան ենք ինչի վրա են գործը, ինչպես է գործը հարուցվել։ Գործը հարուցվել է հետեւյալ հիմքով, որ Պեկին իբր վարչապետը Պեկին հանձնարարել է, թե չի հանձնարարել, Ապորինի վերազանցել է, թե չի վերազանցել իր գործառույթները։ Բայց եթե Իկրայի գործը, այսինքն Իկրայը արդ չի գնվել, ինչպես այս սկզբի փաստը չի եղել, ինչպես կարող է նա լինել, կամ ինչու պետք է ոչ թե սկզբի փաստը ճշտելու ճանապարհով գնա ՀԿՑ-ն, այլ գնա երկրորդ փաստի ճշտելու բանով, հա, ճանապարհով, որը աստեյության որից բխում է, որ Իկրան գնվել է։ Այսինքն ուզում եք ասել, հաստատում են Իկրան գնելու փաստը, սակայն ՀԿՑ-ն այդ հայտարարանը տալու չէ, այո, այսինքն գործով, քրեական գործով, ոչ թե այն է, որ վարչապետի ընտանիքի չի գնել Սև Խավիար, այլ գործով հիմնական բանը անցնում է հետևյալը, որ վարչապետը չի հանձնարարել Պեկին անել գործողություններ, որոնք չեն բխում Պեկի գործողություններից։ Հիմա էլ վարչապետի անչափահաս դուստրը դիմել է դատարան իր հոր ու մոր ստորագրությամբ, այսինքն թույլ տվությամբ, Իկրա ուտելու փաստը, ոչ թե նորից գնելու, այլ Իկրա ուտելու եւ Իկրա սիրելու փաստը բողոքարկելու համար դատարան։ Դա համարվել է զրպարտություն։ Դե այո, բայց ես չգիտեմ, օրինակ եթե ես հիմա ասեմ, որ դուք օրինակ սիրում եք ուտել, չգիտեմ, բանի հասամուկի խավիար, եւ դուք իրականում չսիրեք ուտել դա, ես ձերս զրպարտում եմ, թե չեմ զրպարտում։ Իսկ զրպարտությունը պետք է լինի որևէ բացասական արատավոր բանի շուրջ, չէ՞։ Օրինակ եթե ես ասեմ, որ Պողոս Պողոսյանը, չգիտեմ, բռնաբարել է այսինչին, դա կլինի զրպարտություն։ Եթե դրանից կարող է Պողոս Պողոսյանը վիրավորվել, բայց թե Փաշինյանի մանկահասակ դուստրը թե ինչու է վիրավորվել նրանից, որ ինքը սիրում է Խավիար եւ ուտում է Խավիար, մենք չգիտենք։ Ու ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չի լինի մի դատավոր, անգամ Փաշինյանի ասած վնգստացող դատավորները, որոնք այս հարցի շուրջ կարողանան կայացնել, չգիտեմ, իրենց թույլ կտան կայացնել որոշում, համաձայն որի ես զրպարտել եմ որևէ մեկին։ Ձերդեմ ևս մեկ քաղաքացի կա, ԱԺ նախագահարը Միրզոյանի կողմից։ Մեկ չի, մի քանիսն են։ Այո, դուք նրան անվանել եք Պլանքյաշ, կարծեմ, սկսավ վիրավորանք է, վիրավորանք չէ։ Պլանքյաշ լինելը, եթե ելնենք նրանից, որ Արարատ Միրզոյանը մի քանի անգամ տարբեր եթերներով ասել է, որ մարիխուանա օգտագործելը պետք է օրինականացնել, այևս վիրավորանք դիտելու իր կողմից կոնե վիրավորանք դիտելու բանը զարմանալի է դա։ Բացի այդ, ես ևս մեկ անգամ կրկնեմ, ես ունեմ վկաներ, որոնք Արարատ Միրզոյանի հետ օգտագործել են մարիխուանա, եւ նրանք պատրաստ են դատարանում ներկայանալ եւ ասել, հավաստել, որ Արարատ Միրզոյանը ստեղծել Պլանքյաշ։ Այսինքն նա քաշել է պլան, որին ժողովրդական լեզվով ասում են Պլանքյաշ։ Ես անգամ մարդիկ գիտեմ, որոնք իհարկե պատրաստ չեն, որոնք ասում են, որ իրենց այնքան է հյուրասիրը, ու իրան առանց օրինակ պլանի ոչ ոք չի պատկերացրել։ Այսինքն սա գիտեք ինչ, Արարատ Միրզոյանի ըմբոստ, որ Արարատ Միրզոյանը համարիխոնն է օգտագործում, սա երևի թե իրենց նոր վերած այդ շան համարել զգախտիկ չի կարող հանդիսանալ, դա բոլորը գիտեն, դա բոլորը գիտեն, դա ճշմարտություն է, եւ շատ ուրախ եմ ես, որ ես ունեմ կանել, որոնք դատարանում կփաստեն, որ այո, իրենք օգտագործել են Արարատ Միրզոյանի հետ մարիխուանա, եւ իմ ասածը որևէ ձեռով հերո չի եղել իրականությունից։ Եվ ես նրան չեմ ասել, որ նա Պլանքյաշ է, ես ասել եմ, որ նա դառնա նախկին խելոք համեստ ամաչկոտ ու Պլանքյաշ տղա։
իսկ նախկինում այն մարդիկ, ովքեր որ իր այդ օգտագործել են, գոնե մի քանիսը իմ հետ դատարանում կլինեն, եւ այդտեղ ես ասել եմ, եւս մեկ անգամ կրկնեմ, ես այդտեղ Արարատ Միրզոյանի քաղաքական թաղումն եմ կազմակերպելու, որովհետեւ հարությունը պետք է առերեսվի այն պաշտոնյաների հետ, որոնք ստում են ակնհայտ նենգաբար եւ սրիկայաբար ստում են նայելով մարդկանց դեմքին։ Արարատ Միրզոյանը այդ պաշտոնյաների top 10-ակում առաջի 3 տեղում է։ Բարս Արշանյանը, խոսենք նաև ձեզ բերման ենթարկելու հետ դեպքի մասին, և սա նաև դիտարկենք հարուստ քրեական գործի համատեքստում, ձեզ վարչապետ իր հարցազրույցում ասաց, որ ծայրահեղական ինչ-որ այսպես հատկանիշներ ունենք, և այդ գործողությունները ոստիկանության կողմից կան խարգելիչ բնույթային կրում, այս քրեական գործը ևս կարելի է այդ դրամատանության մեջ դիտարկել, և արդյոք դուք ծայրահեղական դրսևորումներ ունեք։ Ուրեմն, այս քրեական գործը Նիկոլ Փաշինյանի անձնական վրեժխնդրության շարունակությունն է, ինչպես նաև առաջինը, բայց որևէ ձևով կանխարգելիչ գործողության մեջ չի կարող տեղավորվել, ինչու՞։ Նախ ամենաառաջինը Նիկոլ Փաշինյանը ծայրահեղական դրսևորումներ փաստացի ունեցած քաղաքական ուժերի հետ շատ սիրալիր շփվում է հարաբերություններով։ Մենք եկեք ֆիքսենք, որ նա սոտեասով ունեց ծայրահեղականության դեմ։ Նա, հիմա ասում եմ, նա ՊՊՑ գնդի վրա հարձակված ահաբեկիչներին բանտից ազատած քաղաքական ղեկավար, և այդ բանտից ազատվելը դրանց Նիկոլ Փաշինյանի քաղաքական պատասխանատվության ներքո է։ Դա Նիկոլ Փաշինյանի կողմից հրահանգավորված դատարաններին հրահանգավորված, որ հետո ուղղակի այդ ծայրահեղականությունից Նիկոլ Փաշինյանի ծայրահեղականության նկատմամբ Նիկոլի ունեցած բացասական վերաբերմունքը դնենք կասկածի տակ հենց սկզբից, սա մեկ, որտեղ նա շատ է սիրում, նա շփվում է տերորիստների հետ, նա տերորիստներին ազատող քաղաքական գործի չի, թե ծայրահեղություն չէ սիրում, տերորիստ չպետք է ազատել։ Երկրորդ փաստը, որը հուշում է, որը հիմնավորում է, որ Նիկոլ Փաշինյանը չունի հետ, դա ինչ-որ ինքն է ասում, որն է, դա այն է, որ Նիկոլ Փաշինյանը փաստացի Նարի Հունանյանի հետ գրավելության մեջ է։ Նիկոլ Փաշինյանի թույլտվությամբ իշխանական պատգամավոր Արման Բաբաջանյանը այցելել է Նարի Հունանյանին։ Նիկոլ Փաշինյանը Նարի Հունանյանից ստացել է ծրար, խոսել է Նարի Հունանյանի հետ, թե չէ չգիտեմ, այսինքն նստերության ինքն է գրավության մեջ Հայաստանի պատմության թիվ մեկ ահաբեկչի հետ, թե ահաբեկիչներից ինքը այդպես չի սիրում, ու այդքան չի սիրում, նախ պետք է չազատեր ահաբեկիչներին, երկրորդ ահաբեկչի հետ չպետք է ունենալ այդ զրույցներ։ Երրորդ ամենակարևորը, արդյոք մենք ծայրահեղական ենք թե ոչ։ Եկ քաղաքական ընդդիմություն լինելը ծայրահեղականություն չէ։ Միգուցե Հայաստանում նրանք ծայրահեղականություն են դիտում և ճիշտ են անում, որովհետև Հայաստանում ըստ իրենց իրենք ժողովրդի իշխանությունն են, և եթե ժողովրդի իշխանություն, ուրեմն ով իրենց քննադատումը ժողովուրդ չի, եթե ժողովուրդ չի, ուրեմն ծայրահեղական է, եթե ծայրահեղական է, ուրեմն միգուցե Թալիբ է, միգուցե չգիտեմ, Հեզբոլլահից է, իր պատկերացումով, իրենք անում նրան, դա միգուցե ճիշտ է, բայց իրականում դա ընդամենը քաղաքական վախի կտրուղակի արտահայտում է, դա լուրջ չի, լուրջ չի, երբ որ քաղաքական Պաշտոնյան խոսում է բաներից, որոնք ինքը նախկինում արել է, որոնք ինքը ներկայում անում է, դատապարտում է բաներ, որի ուղղակի առանցքը ինքն է, հա, և վերջում կանգնում ասում են, կարելի է, որ դա կանխարգել են, լավ է։ Դուք վտանգավոր եք Նիկոլ Փաշինյանի իշխանության անդակած, թե ինչ վտանգ։ Ես կարծում եմ, միչև այս վերջի, միչև այս տարվա սկիզբ, ես մտածում եմ, որ մենք ցանկալի չենք Նիկոլ Փաշինյանի համար, մենք Նիկոլ Փաշինյանին ինչ-որ առումով, չգիտեմ, լիարդայնացնում ենք, բայց հիմա վստահ եմ, որ մենք վտանգ ենք, այո, և հենց մենք ենք վտանգ, ինչու՞, որովհետև ինքը դա ապացուցեց իր քայլերով, բանակի օրվա, օրը, լինելով ինքը դասալիկ, իր իշխանության 75% տղամարդիկ ծառայած չլինելով բանակում, ամեն մեկը տարբեր բաներով բանակից փախած լինելով, բարի ամենաուղիղ իմաստով փախած լինելով, մեկը սկոլիոզի, կեղծ սկոլիոզով, մյուսը չգիտեմ, կեղծ գլխացավով, մյուսը չգիտեմ, տարբեր տեսակի բաներով, ինքը այդ օրը բանակում ծառայած նվազագույնը 4-5 երիտասարդի բերման ենթարկեց, այո, ի տարբերություն Փաշինյանի, այո, ինքը այդ օրը սիմվոլիզմը, որը որ ըստերության ազդարարում էր բանակում ծառայածների տոն առաջինը, բանակում ծառայողների տոն, ինքը այդ օրը չլինելով բանակում ծառայած, շատ սիմվոլիկ ձևով մեզ բերման ենթարկեց, և բերման չենթարկեց որպես, չգիտեմ, հա, հանցագործներ, բնույթը այդպիսին է, բայց բովանդակությունը այդպիսին չէր, երբ որ մեզ վրա հարցակվում էին այդ դիմակավոր երիտասարդները ու գորալով հայ հարայ հերոցով, հա, չգիտեմ, այդ միջուցերես պրոտոկոլի մեջ կմտնում,
բայց մեզ համար է դա մեջը ծիծաղելի էր ուղղակի։ Ինչու՞, որովհետև մենք վստահ ենք, չէ՞, որ ինքդ էլ չէ՞ վստահ։ Հայաստանում չկա, չէ՞, մի մարդ որ մտածի, որ Նարեկ Սամսոնյանը, Արտուր Դանելյանը, Նարեկ Մալյանը իրենց մոտ զենք կամ թմրամիջոց կարողան պահել։ Դուք հասկանում եք, այս կասկածանքը, որը որ կար, այս կասկածանքը ի սկզբանե ծիծաղելի կասկածանք էր, որևէ մեկը ասում է, Հայաստանում չկա մի քաղաքացի, որը կարող է ասել, որ դա դրա մեջ կա 2% տրամաբանություն։ Հետո բնա ինքը այս մարդն է, հասկանում եք, այո, ինքը վախենում է մեզանից։ Դու քաղաքական խոշ չեք իշխանության գալու համենայն դեպս երևի թե այդպես նպատակներ չունեք, վտանգը որտեղ է ձեզնից։ Դուք ինչպես կարող եք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը տապալել եւ ու՞մ համ։ Տեսեք, նախ եկեք մի բան ֆիքսենք, որ Նիկոլ Փաշինյանն էլ իշխանության գալու նպատակ չուներ, երբ որ դուրս էր գալիս ու մերժի Սերժին շարժումը սկսեց։ Էս շատ կարևոր բան արձանագրում է։ Երկրորդ, մենք քաղաքական իշխանության ձգտելու ու չձգտելու մասին չենք հայտարարել, չենք ասել, որ մենք ձգտում ենք կամ չենք ասել, որ չենք ձգտում։ Այն բանն է, որ մեր ֆորմալ կազմակերպման հա ձևը չի բխում իշխանություն վերցնելու, հա քաղաքական ուժի ներկայացուցիչ լինելուց կամ քաղաքական ուժի ղեկավար լինելուց, հա, բայց մենք կարծում ենք, որ այս պահի դրությամբ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության համար ավետ է։ Նիկոլ Փաշինյանն էլ լավ գիտի, որ իրեն իշխանությունից հանողը քաղաքական ուժերը չեն լինելու։ Իրեն իշխանությունից հանողը լինելու է այն քաղաքացին, որին նա ստել է։ Մենք այն մարդիկ ենք, որոնք այս քաղաքացիներին ցույց են տալիս, որ Նիկոլը ձեզ խաբել է։ Եվ մենք դա ցույց ենք տալիս ժամանակին, ավելի քիչ արձագանք ենք ունենում քաղաքացիներից։ Գնալով այդ կոտրվեց այդ սարույցից, իսկ այսօր Հայաստանի Հանրապետությունում մենք ռեալ ներկայացնում ենք զգալի քաղաքացիական աջակցություն ունեցող առանձին անհատ գործիչներ, որպես այդպես ենք մենք ներկայանում։ Եվ մենք այս պահի դրությամբ ասեմ դες շատ քաղաքական ուժեր կան, որ մի քանի անհատներ դաշտում, որոնց Նիկոլ Փաշինյանը ատում է, շատ ավելի բարձր հեղինակություն ունեն ժողովրդի շրջանում, քան հենց այդ քաղաքական ուժերը ամբողջությամբ իրան վերցրած, անկամ պարլամենտում նոմա քաղաքական ուժ կա, այսինքն կամ ուժեր, այսինքն իհարկե նա ունի վախենալու բան, իսկ ում համար, ձեզ մի բան են ասեմ, ես շատ կարևոր հարց եք տալիս, սա անընդհատ թմբկահարում է Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն ձեզ հավատացնում եմ, ձեզ ծանոթ հանրային գործիչները, որոնք վերջին երկու տարվա ընթացքում են իրենց մասին ավելի շատ լսել, տվել մարդկանց ու ավելի լսելի ու տեսանելի դարձել, երբեք չհավատակ, որ որևէ մեկ այլ քաղաքական ուժի համար իշխանափոխություն են անելու։ Շատ քաղաքական ուժեր կան, որ իրենք էլ են այդպես պատկերացրում։ Ինչ պատկերացնում են, որ մարդիկ իշխանապահություն են անելու, իրենք գալու են, ասել են, դա վերցրեք ես ձեզ, նվիրում ենք, շնորհակալություն եք այդ իշխանության նորից կամ, չգիտեմ, եկեք դուք իշխանության առանց նորից։ Հիմա ձեզ, պարոն Սամսոնյան, մեղադրում են, վստահաբար դուք եք նկատած կլինեք, Ռոբերտ Քոչարյանի աջակից դիմելու նաև Սերժ Սարգսյանի համար աշխատելու մեջ վերջո, դուք ու՞մ ասիք աշխատել։ Տեսեք, այդ բոլոր մեղադրանքները, որոնք որ կան, հատներ նաև Նիկոլ Փաշինյանի պրոյեկտներում մեջ են նա։ Հա, այդ ընդհանուր որն է։ Այդ արդեն վիրավորական։ Այդ մեկ արդեն։ Նախորդ երկուսը ո՞վ։ Ոչ, իհարկե, նախորդ երկուսը վիրավորական չէ, բայց Նիկոլինը վիրավորական։ Նախորդ երկուսը ցանկալի չէ, որովհետև չկա մամա, բայց Նիկոլինը վիրավորական է։ Նայեք, եթե այդ փաստարկները, որոնք որ բերում են, այդ իրենք են մեջ վերում այդ, հա, նրանք են նետում դաշտ այդ հիմարագույն նպատակները։ Եթե դրանք 1%-ով ճշմարիտ լինեին, 1%-ով, մենք ունենայինք, այսպես ասեմ, հա, մեծ sense հայտարարված ինչ-որ մի հատ վիճակ, որտեղ Նիկոլ Փաշինյանը փաստերով դա կներկայացներ, ասել տեսեք, սրանք սրանից փող են վերցնում, նրանից փող են վերցնում, այս են անում, մեկից մեկ Նիկոլը դա կան։ Բայց դա հիմնազուրկ ու դա անհետացություններ են, ինչու, որովհետև տեսեք, եթե ես լինեի Քոչարյանի աջակից, ես երբեք չէի ավաճի, որ ես Քոչարյանի աջակից եմ։ Եվ դուք իսկ տեսնեիք Քոչարյան, Ռոբերտ Քոչարյանի կողմից կազմակերպված բոլոր միջոցառումներին առաջին դիրքերում։ Դա, այսպես ասեմ, ես երբեք չեմ ամաչել որևէ մեկի աջակիցը լինելուց կամ հիմա էլ չեմ ամաչում։ Դա ամոթ չի։ Հա, հետաբար եթե ես չկամ այդտեղ, ուրեմն ես այդ աջակիցների թվում չեմ, եւ հետեւաբար ես չեմ ներկայացնում այդ մարդկանց շահերը։ Մեկ։ Երկրորդ, նույնը Սերժ Սարգսյանի մասին։ Իդեպ ասեմ, ես հարգում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր 3 ղեկավարներին, որոնք եղել են, Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին, որովհետև նրանք այնուամենայնիվ ժամանակը ցույց տվեց, որ նրանք հաստատ, եթե նրանք չարես փոքրագույնն են եղել։
ես դա ձեզ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, Նիկոլ Փաշինյանի դիմաց 3-ն հեշտակներ։ Եթե լինեի Սերժ Սարգսյանի աջակիցը, կլինեի կամ Սերժ Սարգսյանի կողքին կանգնած, կամ կլինեի հանրապետական ուսուցչական անդամ։ Ես այդտեղ էլ չէի ամաչի ու հակառակ ամաչում եմ նրանից, որ ինձ կարող են համարել, որ Նիկոլին որևէ ձևով Նիկոլ Փաշինյանի պրոյեկտը կարող են դա ինձ համար անկեղծ եմ ասում, իմ ինքնասիրությունից, իմ բարոյական արժեհամակարգից վեր է, ես եթե Նիկոլ Փաշինյանի աջակիցը կամ կողմնակիցը կամ գործընկերը եւս մեկ անգամ լինեմ։ Շատ լավ, դառնանք քրեական գործին, ինչ զարգացումներ է կստասվում, սպասում դուք, նաև կուզեմ եք երկու մանրամասն եք կարցնեք, արդյոք ձեզ հայտնի Նիկոլ Փաշինյանը ծուսմում տվել է ձեր դեմ և արդյոք նա ճանաչվել է դուրում։ Ահ, դե այդ գործի ամենաաբսուրդային մասերից մեկն այն է, որ դուժողը ըստեղության ես դուրս է գալիս այսպես, զրպարտել եմ Նիկոլ Փաշինյանին, բայց Նիկոլ Փաշինյանը կամ կեղծ մատնություն եմ տվել Նիկոլ Փաշինյանի դեմ, բայց ըստեղության Նիկոլ Փաշինյանը ոչ միայն չի հարցակննվել, այլև գործում ընդհանրապես դուժող չկա։ Գործում ընդհանրապես դուժող չկա։ Ասեմ ձեզ, ես չեմ բացառում, որ եթե չլինի հանրային ճնշում այս գործի շրջանակներում, եթե իրենք մտածեին վստահ լինեն, որ հանրությունը չի արձագանքելու շատ ծանր ինձ կալանավորելուն կամ ինձ ազատությունից զրկելու վերաբերյալ որոշում դատական կայացնել, նրանք դա կանեն։ Նրանք դա կանեն, եթե այդ օրինակ տեսեք, ինձ ստորագրություն են վերցրել չբացակայելու, երկրից չբացակայելու համար։ Դուք էլ նշել եք, որ ուզում եք ավելացնել ձեզ կալանավորեին։ Ես էլ խնդրում էի, որ ինձ կալանավորեին, ինչու՞։ Որովհետև ընդհանրապես ես չեմ սիրում, երբ որ չեմ ընդունում ու չկա նաև նման բան, որ ինչ որ մեկը լինում է մի քիչ հրի։ Հա, քաղաքական հետապնդումներ մի քիչ չի լինում, շատ է լինում, կամ լինում է, կամ չի լինում։ Դե հիմա եթե այդքան, այսպես ասեմ, հա, կներեք այս բառապաշարի համար, բայց ես այսպես եմ ասում, եթե այդքան տղա եք, կալանավորեք։ Հիմա ես ասում եմ, եթե այդքան տղա եք, այս գործով նշանակ եք վնգստացող դատավոր, ինձ ազատազրկեք։ Եթե այդքան տղա եք ու այդքան քաղաքական ռեսուրս ունեք ու պատկերացնում եք, որ սրատակ չեք չկրելու, այլ ինչ ժողովրդական բառապաշարով ասեմ։ Նորից կը ես չեմ վախենում, ոչ ազատազրկվելուց, ոչ բերման ենթարկվելուց, ոչ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի կողմնակիցների կամ վարձու աշխատողների կողմից պիտակավորվելուց։ Ինչու՞, որովհետև ինձ ճանաչողները գիտեն, ես երբեք հանցագործությունների մեջ չեմ եղել, ես երբեք հանցանք չեմ կատարել։ Առավել եւս քրեական այնպիսի հանցագործություններ, որոնց համար պետք է վախենամ, երբեք չեմ եղել իշխանության մեջ, երբեք որևէ կոռուպցիոն սխեմայի մեջ չեմ եղել, երբեք թալանով չեմ զբաղվել, անգամ որ ինձ դա ասելու իրավունք ունենան, թեկոս ինչպես բոլորին մեղադրում է։ Եվ ես չեմ էլ վախենում ոչ ազատազրկվելուց, ոչ որևէ տեսակի այլ ճնշումից։ Ինչու՞, որովհետև ես լավ գիտեմ քաղաքական պատմությունը, մարդկության պատմությունը, որտեղ ցանկացած ճնշում, ցանկացած սահմանափակում քաղաքական հակառակորդի նկատմամբ ընդհանրապես բարձրացնում է քաղաքական հակառակորդի կշիռը քաղաքական դաշտում։ Սա պետք է Նիկոլն էլ լավ իմանա, վերջերջո թե ինքը մարտի 1-ին ինչ չփախներ, հետո էլ չգար չնստեր, այսօր միուց ինքը չլիներ ոչ պարլամենտում, ոչ ավելարովել եւս իշխանության մեջ։ Ես օգտվում եմ Նիկոլ Փաշինյանին, որ ավելի լավ եւ ավելի արագ տեմպերով կերտի մեր քաղաքական կարիերան։ Իհարկե մեզ լավություն է անում, իհարկե մեզ։ Եթե դեսեն երբ պատություն կաներ, երբ որ դա ճիշտ լիներ, երբ որ դա սուտ է, այո, լավություն է անում, որովհետեւ հերթական անգամ մարդիկ տեսնում են, որ իրեն գործում են ստախոսի հետ, իրեն գործում են մարդու հետ, որը ժամանակին հետապնդվել է, իսկ այսօր ամենալուրջ հետապնդումով է զբաղված մարդու հետ, որը ժամանակին 3 երեխաներ է ունեցել, երբ որ իրեն քաղաքական հետապնդման էին ենթարկում եւ ինքը նստած էր բանտում, այսօր ինքը բազմաթիվ երեխաներ ունեցող մարդ կանց իր քաղաքական հակառակորդների ծնողներին քաղաքական հետապնդման էին ենթարկում, եւ մի գրամ չի հիշում, որ իր նկատմամբ նման ձևով էին վարվում, ոչքան վատ էր ընտանիքը զգում դրանից։ Հիմա ինքը այդ մարդկանց ընտանիքներին պատճառում է նույն ցավը, նույն տառապանքը։ Մենք գործ ունենք նման մարդու հետ, եւ սա այստեղ արդեն մենք բարոյական հարթության մեջ ունենք, դե այդ խնդիրը տեսնում ենք, որտեղ քաղաքականից բարոյական մեկ քայլ է։